հետևորդներ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել սաղմոն ձկան պատրաստման եւս մեկ շատ արագ եւ շատ հետաքրքիր տարբերակ։ Ես իմ էջում արդեն ունեմ սաղմոնով մեր բաղադրատոմս շերտավոր խմորով, այսօր եմ ցույց եմ տալու, թե ինչպես կարող ենք շատ արագ պատրաստել սաղմոնը լավաշով, որը շատ լավ համադրվում է սամիքի, կարաքի կամ հալվող պանրի հետ եւ կարող ենք ուտել ընդունել որպես նախաճաշ կամ որպես ընթրիկ։ Ուրեմն սաղմոն ձկան օգտակար հատկությունների մասին ես արդեն նշել եմ, բայց հոգ չեմ եկ անգամ էլ կնշել։ Սաղմոնը շատ արժեքավոր ձկնատեսակ է, լատիներեն անվանում է լաքս, որը նաև շատ երկրներում են այդպես անվանում։ Ուրեմն սաղմոնը բազմանում է հյուսիսային սառուցյալ օվկիանոսի ավազանում, ատլանտյան եւ հաղաղ օվկիանոսում, ինչպես նաև Սև եւ Կասպից ծովերում։ Ուրեմն սաղմոնը պարունակում է շատ մեծ քանակությամբ կարևոր նյութեր, վիտամիններ, վիտամին B, վիտամին A, մեծ քանակությամբ երկաթ, սպիտակուց և օմեգա 3։ Եվ բացի այդ, շատ համեղ է և կարող եք շատ հետաքրքիր բաղադրատոմս եք պատրաստել սաղմոնը։ Դե ինչ, հիմա ցույց տամ, թե ինչ բաղադրիչներ են մեզ անհրաժեշտ, և սկսենք, պատրաստումը շատ արագ։ Ուրեմն ես այստեղ ունեմ երկու տեսակի լավաշ, ես արդեն նշել էի, որ լավաշը կամ ինքս եմ թխում, կամ գնելու դեպքում գնում եմ միայն արաբական սպիտակ լավաշները, որոնք առանց դրոժի եւ առանց թթխմորի են։ Ես ունեմ սպիտակը եւ սևը, ուրեմն այստեղ ունեմ երկու տեսակի լաքս, սա ծխեցված է, արդեն պատրաստ ուտելի, իսկ սա գրիլի համար միայն մարինացված հում վիճակում լաքսն է։ Ունեմ սամի, դիտեք, ձկան հետ շատ լավ համադրվում է սամիթը։ Այստեղ ունեմ քերած պանիր, քերած կարակ եւ քերած պանիր։ Քանի որ ինձ մոտ լաքսի երկու տեսակներն էլ արդեն իսկ աղի են, դրա համար ես կօգտագործեմ միմիայն սև պղպեղ։ Այսքան քիչ բաղադրիչներ են մեզ անհրաժեշտ եւ շատ արագ է պատրաստվում։ Ուրեմն կարող ենք երկու տարբերակով եւ ջեռոցում եւ այն գրիլի սթեյքի ապարատների մեջ, երկու դեպքում էլ շատ լավ պատրաստվում է եւ շատ համեղ է ստացվում։ Հիմա սկսենք։ Ուրեմն ինչ ենք անում, վերցնում ենք լավաշը, դնում, սկզբում կպատրաստեմ հումերը կարաքով, հում ձկների հետ, քանի որ դուք կարող եք պատրաստել որը ուզում եք, բայց քանի որ ես արդեն գիտեմ իմ տան անդամների նախասիրությունները, ես կպատրաստեմ այնպես, ով ոնց սիրում է։ Ուրեմն ավելացնում ենք կարաք, դնում ենք ձուկը, դրան ավելացնում ենք սև պղպեղ, ավելացնենք կանաչին, մեր կարագային սամիթը եւ այսպես գեղեցիկ փակում ենք։ Ավելի լավ այսպես լավ փակենք, որպեսզի այդ հյութը դուրս չգա։ Կարակը կարող եք կլորավուն փաթաթել, կարող եք տափակ, ինչպես ուզում եք։ Հենց այսպես եւ տեղափոխում ենք ջեռոցի հապակի մեջ։ Հիմա մի հատ էլ փորձեմ այն մյուս տեսակը։ Սա քանի որ հալվող պանիր է, ես էլ կարակ չեմ ավելացնի, որպեսզի շատ չլինի։ Այստեղ կավելացնեմ ծխեցված լաքսը պանիրի հետ։ Ծխեցված լաքսը, կանաչին եւ սև պղպեղը։ Իդեպ ես գրեթե միշտ, եթե պատրաստում եմ ծխեցված լաքսով, պատրաստում եմ միմիայն այդ ստեյքի ապարատների մեջ։ Ես արդեն ցույց եմ տվել մի անգամ մեր նախաճաշը, գիտեք խոսքս ինչի մասին է, շատ արագ է պատրաստվում, կարող են եւ այսպես բրդուճների տեսքով փաթաթել եւ այն տարբերակը, որը ես ցույց էի տվել։ Այսպես, սա արդեն սպիտակ լավաշն է։ Դնում ենք արակը, շատ եղավ, հետո նորից լաքսը, սաղմոնը կամ հայերեն սամիթը, իդեպ ինչքան շատ է լինում սամիթը, այնքան ավելի համեղ է ստացվում։ Ինչ-ի՞ն։ Ոչ, դեք դնենք այսպես, որ չխառնվի որևէ մոնը։
Այսպես նույն տարբերակով ես կանեմ բոլորը եւ կվերադառնամ ձեզ ցույց կտանալու։ Ուրեմն ինչ ենք անում, այստեղ արդեն այսպես շարել են։ Ես արդեն գիտեմ, կա սրանք են մյուս արդեն որ տեսակներն են, ինչև է։ Մի մասի վրա ավելացնում ենք կարակը։ Այսպես կարող եք հենց պահել, շատ հեշտ կլինի։ Ես երևի հենց այդպես էլ կանեմ, որ այսպես ծորկենք, ուրեմն քերենք, ինքը գեղեցիկ կտարածվի, բայց այսպես էլ ստացվեց։ Ինքը շատ գեղեցիկ կարմրում է։ Իսկ այս երկուսը, կայս երկուսը, սպասիզ, ո՞ եսպես արա ցույց տամ։ Իսկ այս երկուսը, որը ծխեցված լաքսով է, դրանց վրա կավելացնեմ պանիր։ Կավելացնենք քերած պանիր։ Ոչինչ անել պետք չէ, ոչ փայլատիթեղ, ոչ մի բան, քանի որ ինքը շատ շուտ է եփվում։ Հենց այսպես մի հատ ցույց տանք։ Տեսեք, հենց այսպես կտեղափոխեմ ջեռոց։ Հա եւ վերջ։ Մեր համեղ ձկնիկներն արդեն պատրաստ են, բրդուճները պատրաստ են։ Ընդամենը 10 րոպե սկսելու պահից մինչև ավարտելու պահը, նույնիսկ նախապատրաստական աշխատանքները։ Եվ մենք ունենք այսպիսի համեղ անմահական խրթխրթան, տեսեք։ Եթե ուզում, եթե սիրում եք փափուկ, վրան սրբիջեք փռում 2 րոպեից ստանում եք փափուկ բրդուճներ, իսկ այսպես խրթխրթան են, տեսեք։ Ունեմ այսպիսի գեղեցիկ ռոմանտիկ սեղան, ինչը հարկավոր է սպսի ռոմանտիկ սեղան պատրաստելու համար, ռոմանտիկ ընթրիկ պատրաստելու համար։ Ուղղակի ունեմ այստեղ լոլիկ եւ վարունգ, ունեմ գեղեցիկ սիրուն մոմեր, փայլփլուն, մեր նախընտրած խմիչքը, ոչ ընդամենը 4% հոգելից, եւ խմում ենք երևի շաբաթը 1 անգամ։ Եվ համեղ ցկնիկներով բրդուճներ, ուրիշ ոչինչ հարկավոր չէ գեղեցիկ ռոմանտիկ ընթրիկ ունենալու համար։ Դե ինչ, դուք էլ պատրաստ եք, դուք էլ վայելեք եւ պարգեւեք հաճելի պահեր ձեր ընտանիքի անդամներին եւ ձեր սիրելիներին։